Բարև ձեզ, Արարատ News AM-ի ուղիղ եթերում կարևոր լուրերն են, տաղավարում աշխատում է Նանե Արզումանյանը, ազգային ժողովում տեղի է ունեցել քաղաքացիական պայմանագիր խմբակցության նիստ։ Այսօր ազգային ժողովում տեղի է ունեցել քաղաքացիական պայմանագիր խմբակցության նիստ։ Քննարկվել են սեպտեմբերի 9-ին մեկնարկող ազգային ժողովի հերթական նստաշրջանի և քառորդյա նիստերի օրակարգային հարցերը։ Անդրադարձ է կատարվել Կենտրոնական բանկի խորհրդի անդամի, հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի անդամի ընտրության հարցերին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կմասնակցի BRICS-ի գագաթնաժողովին։ Հայաստանը BRICS-ի գագաթնաժողովին մասնակցելու է վարչապետ Նիկոլ Փաշինյանի մակարդակով, այս մասին հայտնել է ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Սարգիս Խանդանյանը։ Հիշեցնենք, գագաթնաժողովը անցկացվելու է հոկտեմբերի 22-ից 24-ը Կազանում։ Վարչապետն ընդունել է ազգային ժողովի ամառային դպրոց ծրագրի մասնակիցներին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կառավարությունում հյուրընկալել է ազգային ժողովի ամառային դպրոց ծրագրի մասնակիցներին, որոնք ներկայացնում են Երևանի և մարզերի դպրոցները։ Վարչապետը ողջունել է աշակերտներին և ամառային դպրոց ծրագրին մասնակցելու նրանց նախաձեռնությունը, պատասխանել տարբեր հարցերի, որոնք վերաբերել են կառավարության գործունեությանը, կրթությանը, Հայաստանի արտաքին քաղաքականությանը, տարածաշրջանային զարգացումներին և այլ թեմաների։ Աշակերտները շնորհակալություն են հայտնել հետաքրքիր հանդիպման հարցերին հանգամանալից պատասխանելու և ջերմընդունելության համար։ Տեսագրությունում պատկերված անձը որոնվում է նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում։ Տեսագրությունում պատկերված անձը որոնվում է նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում, նրա ինքնության կամ գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություններ ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Էրեբունու կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102։ Տեղեկություն հայտնող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Անկախության տոնական միջոցառումների շրջանակում կբացվի մայրասպացություն Անահիտից մինչև Մարիամ ցուցադրությունը։ Հայաստանի պատմության թանգարանում մայրասպացություն Անահիտից Մարիամ ցուցադրությանն ընդառաջ այսօր կայացել է Մամուլի Ասուլիս, որին հաջորդել է հուշագրի ստորագրման արարողությունը։ Մամուլի Ասուլիսի բանախոսներն էին Հայաստանի Հանրապետության կրթության գիտության մշակույթի սպորտի նախարարի տեղակալ Ալֆրեդ Քոչարյանը։ Հայաստանի պատմության թանգարանի տնօրեն Դավիթ Պողոսյանը, մշակույթի զարգացման հիմնադրամի տնօրենի պաշտոնակատար Կարեն Ավետիսյանը և կերոն զարգացման հիմնադրամի գործադիր տնօրեն Վանանե Արարքցյանը։ Մամուլի Ասուլիսին հաջորդել հուշագրի ստորագրման արարողությունը։ Այն ստորագրել են Հայաստանի պատմության թանգարանի տնօրեն Դավիթ Պողոսյանը, մշակույթի զարգացման հիմնադրամի տնօրենի պաշտոնակատար Կարեն Ավետիսյանը և կերոն զարգացման հիմնադրամի գործադիր տնօրեն Վանանե Արարքցյանը։ Նշենք, որ հուշագրի ստորագրումը խորհրդանշում է Հայաստանի Հանրապետության կրթության գիտության մշակույթի սպորտի նախարարության համակարգման համագործակցության մեկնարկ վերոնշյալ 3 կառույցների միջև։ Հուշագրով նախատեսվում է կողմերի միջև համագործակցություն, մշակութային համատեղ միջոցառումների և այցելություն ների կազմակերպման, կրթական և հովանավորչական ծրագրերի համատեղ այլ նախագծերի իրականացման նպատակով։ Հուշագրի նպատակն է նաև ամրապնդել մշակութային և կրթական կապերը, խթանել համագործակցությունը պատմության ժառանգության պահպանման և տարածման ուղղությամբ։ Արարատ News AM-ի ուղիղ եթերում կարևոր լուրերն այսքանն էին, հետևեք մեր լրահոսին և եղեք տեղեկացված։